Թաքնված գանձերը սպասում են քեզ Աջարաբեթում։ Այցելիր աջարաբեթ.am, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Եթե ջազմեն լինի բանում, Կոմիտասի այդիվ։ Շատ դարդ, այս տելու բան ասեց, ջազմեն կարաճակեն, բոլորին է կարաճակեն։ Ասենք այգին շատ մեկ ու տարածքունը։ Ասեք, ուժեր։ Գնացեք, եկեք մեր այգին մենտացրեք։ Կոմիտասի այգի է։ Գնացեք, խոսացեք, չենք ավել Այստեղ քանի որ բնակելի շենքեր շատ չկան, հրատապության հարց կա, բետոնները, արմատուրաները, Արեգան ենք վերջացնեն, որ մենք աշխատենք։ Շատ լավ այգիա լինելու, շատ։ Բայց վերջնաժամկետը այնուամենայնիվ մնում է 10 օրը։ Շատ ասես հիմնական աշխատանքները, կոմունիկացիաներ կան տակ, այդ այնքան կամած-կամած են ապահովեցնում։ Մենք կարող ենք նյուն բերենք, մենք կարենք 3-10 հատ այս տրակտորներ, բայց քաղաքապետը մեզ ասեց, որ քանի որ քրքերը չբորբոքենք, ասես թող մեկը գնա։ Եվ հոսա գործիք չենք անում, ասես ստացիք։ Որ մի քանակը մենք արենք արագ ավարտենք, բայց մենք առաջարկում մենք բոլորի։ Մենք բոլորի տրատեկում ես ողոտ մենակնում չէ, մենք ձայնակն եմ մարդանց հաղապետը կամ կաղապետը կամ կաղապետը կաղապետ այս պահին իշխանության մասին կարծում եմ, այսինքն աշխարհելով են հանգամանքը, որ այնուամենայնիվ դատարան դիմացներ կան, հնարավոր է մենք ամիսներ շարունակ ունենանք այս պրոցեսը այստեղ և այդպես է չկարող, այսինքն 10 օրը հնարավոր է, որ հետաձգվի դառնա 1 ամիս, 2 կարող է 10 ամիսը ցավում դա հարցը, բայց դա ուրիշ նորմալ աշխատում են, նորմալ արդեն արդեն ծանր և այդ կոնցեպտ ունենք, հասկացեք, դեմ չենք բողոտ ապրանք, հանա կյանքի լինում ստացվել է հասկանք, բայց խոսքը հենց ուպերային հասկանք, ուպերան է համար սիկանք, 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 ուպերան է համար ս
իսկ շոկոլադնիցային, բայց դուք կարծեմ ասացի, թե հասել է սեփականացնել, ի՞նչ է, որպեսզի սարվեցի, որոնք են սարվեցի։ Իսկ տարածքը Ես
Thank you.